ոտքի կեսը համարյակա։ Քայլ գցելուց ոտքի կեսը դու ես գցում։ Մեջ չի որ սաղ պրոտեզնա։ Պրոստե ժամանակավորը մի քիչ չորա, մի քիչ մի որտվի բան է սարքեն, ինքնը մեծա ծանրությունը, իսկ հիմնականը թեթև կիլո էլ չի հասնում։ Քայլելուց ծանրություն չես քաշ տալիս, եսի որ ծանրությունն է, եսի զգացում է որ ոտոտ մի բան տանում է։ Ողջույն ընկերներ, դուք Արգան բլոգի YouTube-յան ալիքում եք, ես Արգան Մուսյանն եմ։ Շարունակում ենք ներկայացնել մեր հերոս տղերքը խորագրով հաղորդաշարը և այսօր գտնվում ենք Հակաբովյանում։ Հյուրընկալել ենք երկու եղբայրների, Քալանթարյան Արմանին և Քալանթարյան Վահեին, որոնց հետ կխոսենք, հետաքրքիր զրույց կունենանք, համոզված եմ, և նրանք կպատմեն իրենց պատմությունը, հա։ Իսկ դուք լայք եք տեսանթը, որպեսզի մեր հերոս տղաների մասին ավելի շատ մարդիկ իմանան, տեսնեն տեսանյութը, տարածվի, ինչպես նաև բաժանորդագրվեք Արգան բլոգի YouTube-յան ալիքին, եթե դա դեռ չեք արել։ Հարգելի հետևորդներ, այս պահին ուզում եմ ներկայացնել Քալանթարյան Վահեին և Քալանթարյան Արմանին, ովքեր իրար հետ եք ծառայել տղեր։ Իրար հետ ծառայել են, մասնակցել են պատերազմի և ցավոք սրտի լուրջ վնասվածներ, ամեն դեպքում նկատումը առավել ևս Վահեի մոտ։ Տղեր, կուզեմ հերթով արդեն խոսեք, որտեղ եք ծառայել, ինչ վնասվածներ եք ստացել ամեն մեկը, հա, կիսվենք ձեր պատմությունը։ Երկներում եք ծառայա, 7-րդ պաշտոնական։ Վիրավորումը ստացել ենք ամսի 9-ին, 9-ի գիշեր արդեն լույս 10-ին։ Քո վիրավորումը մասնախոսք։ Իմ վիրավորումը, երկուսս էլ նույն օրն ենք վիրավորվել։ Նույն օրը։ Նույն տեղը։ Նույն սնարից։ Ուստի իմ վիրավորումը մի քիչ ավելի ծանր էր, ձախողքս գործրեցի, աչը ջարդվելա, մի քանի օր առաջ են գիպսը հանել, այնպես լավ չի կպե, բայց կայն ասեմ էլի ոտի եմ։ Հասկացա, այսինքն այս պահին ոտքը չկա, աչնը ջարդած է։ Այդ ընդհանրապես չկա։ Չի գիտեմ, պատրաստ է իրականում այդ ամեն չապրելու։ Դենես չի, որ պատրաստ ենք, բայց պատրաստված ենք։ Իսկ ինչ ընթացքի մեջ է հետագա բուժումը։ Հետագա բուժումը պրոտեզավորում, մնացածն ժամանակի խնդիր է արդեն։ Մի քանի ամսվա, մի 3-4 ամսվա ժամանակի խնդիր է արդեն։ Տարիքային տարբերությունը։ 3 ամսի։ 3 տարի, բայց իրար հետ եք ծառայել։ Հա, ես ուշ գնացի։ Սովորել ես։ Չէ, հետ է ընկել առողջական խնդիրով, այնտեղ գնացի։ Իսկ Արման ջան, քո մոտ ինչ վիրավորում է, ինչ խնդիր կա։ Կոնքային լի բեկորի հարված։ Բեկորից արդեն մարմինը այնպես բացել որ մի 3 աշկուն կա բեկոր հանել են։ Հիմա ոնց է։ Նոր ասպիացած այլ ներք։ Բայց ո՞նքով իրավիճակը։ Բաղկը վիրատում, ինչ վիրատության մասին խոսքը։ Առողջական խնդիրներ կան, մի քիչ ներքին օրգանի հետ կապված, անցողի կա նորմալ բաղ, հեշտ վիրատություն անելու, մեկ օրում վերջացնելու ենք ամեն ինչ։ Տար, կուզեմ իրականում մեր շփումը ավելի անկեղծ գծի վրա դնենք, որովհետև նայում են մեր ռեպորտաժը շատ մարդիկ, ու իրականում այդ մարդկանց հետ արկիրա, թե ինչ է իրականում տեղ ունեցել այնտեղ։ Ասում են շատ խանգարող հանգամանքներ աղել, որը բերելա նաև այս ռեզուլտատներին, որոշ դեպքերում ցավոք սրտի մեծականակ մահեր ունենք, հա։ Ասում են, որ կար ներքին դավաճանություն, ասում են, որ կար նմանատիպ խարդախություններ հենց հայերի կողմից, կուզեմ հասկանում ձեզ ծանոթ եղել այդ երևույթը։ Մենց էլ է մեջը, բայց դենց կոնկրետ մենք ոչի բանը չգիտենք, որովհետև սենց թաքնված բաներ է էլի։ Իսկ կոնկրետ երբ տեղափոխվեցիք Երևան արդեն։ Հենց նույն օրը։ Նույն օրը դա էլի չէ գնացել են տայ հոսպիտալ։ Ճանապարհներին գայնելով եկել ենք Ստեփանակերտ, Մարտակերտ, Գորիս, Վայ, Մուրացան։ Մի տնից երկու եղբայր միաժամանակ կռվի դաշտում, դա կարծում եմ մի փոքր աբսուրդի է վերածվում, որովհետև երբ որ ես ծառայում էի, մեզ նույնիսկ այն հերթափոխը, հա, կարող ասվածը որ կար, նույն էլի ես էլ եղբորս հետ եմ ծառայել, միաժամանակ մեզ չեն տանում այնտեղ, գիտեմ որ նաև ինչքան գիտեմ չի թույլատրում նաև պատերազմական օրերին։ Նույն պոստում չի թույլատրվում։ Նույն պոստում չի թույլատրվում։ Բայց եղավ։ Պատերազմը սկսելու պահին տղերքի տրամադրությունը, տրամադրվածությունը զորքի, հա։ Անսպասելի էլի սենց։ Անսպասելի ուղղակի։ Պատկերացնում եք ինչա կատարում, շոկ, խառնված վիճակ, բայց դա այն որ չեն գործնում էլի իրանց։ Ճիշտ է, լավ սпасելի է, բայց դա այն որ տրամադրվում ես, որ սյո սկսելը։
Այո, ասում եմ այդ ժամկետային զինծառայողները դուք, հա, սահմանային։ Ասում եմ ռեկը վերցել են պատերազմի իրենց ձեռքը ու շատ դեպքերում նույնիսկ որոշ հրամանների չեն ընդարկվել, որովհետև դրանք արդարացումներ չեն ունեցել, հա, այլ հատուկ ինչ-որ վիճակներ։ Կուզեմ ինչ պատմեք, էլ է։ Դնես չէ որ պատմելու ինչ-որ բան ունենք, պրոստը այն որ կային բաներ, որ օրինակ պիտի որոշենք մենք։ Այդ վաղը դնես չէ որ պիտի սպասես հրամանի կամ պիտի սպասես միջով մի բան ելնի, որ նոր հասկանաս։ Պայտակ բավանես բան ելնի, որ քո մտքով անցնի, ասենք օֆիցերի մտքով չանցնի։ Ցնողների հետ կապ հաստատել ստացվում է այդ օրերին։ Դժվար է լինում, որովհետև կապի խնդիր կա էլի այդ լեռնային տեղը, ասենք տեղը չի մտնում, տեղը զորա, քաշում է կապը։ Գոնե բարբարաբար ստացվում է, հա։ Հա, բայց դա այդ ընթացքում չեն խոսացել, էլի մի անգամ են խոսացել։ Ահա։ Ասենք ինքը դիտարկող տեղը, որ դից որ պիտի խոսենք։ Ես ցնողների հետ էլ, հա, իրականում ռիսկ ունենամ, ու կփորձենք հասկանանք, թե այդ դժվար, դժոխային օրերը ոնց են կարողացել ընդհանուր տարբերակով հաղթահարել, որովհետև երբ որ պատկերացնում ես սուղակի երկու զինծառայող առաջնագծում պատերազմ, հա, վնասված, վնասվելու, հա, վիրավորվելու լուրը ինչպես իմացան ծնողները, երբ իմացան։ Ես չեմ իմանում, ես այդ բաց անգիտակցում։ Ժամանակ ես եմ ընդագիցել է։ Վիրավորվելու օրը, որ արդեն Հայաստանում ենք, մենակ մի զանգ եմ արել, ընկերոջս մենակ ասել են, որ ինձ կանես հանգարց տնեցիք չի մանան, էլի ծնողները, այս երկու օրը, մինչև որ հետ գանք, արդեն նոր տեսնեմ, ինձի տեսնեն արդեն նորմալ վիճակ, էլի, որովհետև այդ ժամանակ ոչ ադեկվատ, մի քիչ հոգեկան խանգարումներ, մի քիչ արդեն եղել են, հետ կապված դրակ էր դու, հա, հենց որ պահին իրան վիրահատել են, այս սկզբից մինչև վերջ ես իրա կողն եմ եղել։ Մի խոսքով, այդ վիրավորվելու օրը նույնիսկ ես զանգել եմ ծնողից, որ հանգարց չմտածի, որ վիրավորվել ենք, նորից զանգել եմ, ներկայացել, որ այս մեր մշտական վիճակն է, դիրքերում ենք, ամեն ինչ նորմալ է, բայց այդ ժամանակ ես պարկած էի իմ մահճակալին հոսպիտալի, զանգել էի, որ հանգարց ուրիշ բան չմտածի, կասկած չլինի, խիչենք զանգի, նորմալ են, բայց մի օր հետո արդեն ոնց արելու իմանում են, արդեն այդ վիճակին իմանում տեղակ է։ Հետո կամ մեկը միշտ փոխանցելու, մեկը մյուսով է իմացել, հասել է ծնողներին, մի խոսքով։ Պատերազմը կոնկրետ շարունակել է իմաստուններ ըստ ես։ Չէ, դրա դաթարի պա, չէ, դա ճիշտ էր։ Որտեւ արդեն անենց էր, որ պետք էր այդպես։ Ինչն է պատճառը, օրինակի համար ընդ է շատերը ասում են, որ նրանց քանակն է շատ, շատերն ասում են, որ օգնող հանգամանքներն են ազմած շատ, հա, ու կարծես թե մենք դերի մենակ ենք մնացել։ Իրանց ասում են, տեխնիկաները, հնարավորությունները իրանց բազերջքեն շատ է։ Ինչ կբերի շարունակությունը պատերազմի։ Կհասնեին Հայաստան։ Կհասնեին Հայաստան ու զոհերն էլ արդեն կլինեին ոչ թե։ Դեից մարդ է չեր գա։ Իրականում։ Այսինքն 20-30 000 մարդ հանդեից հետ եկի, այդքան էլ չէին գա։ Հետո ինչպես եք տեսնում Հայաստանի, այն Հայաստանի, որը պահեցիք մինչև վերջին վարկյանը սեփական առողջության հաշվին կորուստներ ունենալով, հա, ապագան ինչպես եք տեսնում, որովհետև հիմա ինչ որ աշխատաժային վիճակ է Հայաստանում, չենք ուզում քաղաքական, չեմ ուզում քաղաքականացնել շատ թեման, բայց հա, իրականում հետո դու ո՞նց ես տեսնում Հայաստանի, ինչպես ես ուզում տեսնես, լավ։ Ասենք ուզեն եմ տենամ, որ պատերազմական իրավիճակ վաբշեսկի չստեղցվի էլ, ասենք ընենց հզորություն ունենանք, թե կուզ միանալ ու Ռուսաստանին, որ ընթացքում չսկսվի էլ ոչ մի բան, իսկ ինչքան մնանք սենց փոքր պետություն, անպաշտպան միշտ է լինելու, հողի կռիվ է այդ։ Ընկերներ շատ կորսեցիք պատերազմի օրերին։ Շատ։ Այսինքն, երբ որ ընտեղի ծանոթացել, թե իրականում կյանքի սանոթ մարդ։ Դեկա դրսից ես իմացել, կան դեներսից ես իմացել արդեն, ծառայության ընթացքում ձեռք բերել։ Համ մինչև ծառայություն, համ ծառայության ընթացքում ճանաչել եմ։ Տիկին Մարինե, երկու հերոսների մայր եք համարվում, հերոսների, ովքեր աստծո կամոք ձեր կողքին են, երկուսն էլ, հա, իհարկե ոչ են տարբերակով ինչպես մեկն են բանակ, բայց անկախ ամեն ինչից, հա, ձեր կողքին են, փառք Աստծո։ Երբ որ ես պատկերացնում եմ, թե ինչ ապրումներ կարող ունենան ծնողները, ովքեր երկու զինվորն են միանգամից բանակում, ճանապարհից բանակ ու պատերազմ սկսում, ունենք առաջնագծում են, թիրախային մասում են, հա, ինչպես իրականում կարողացաք այդ դժոխային օրերը հաղթահարել, այդ ապրումները հաղթահարել ու ինչպես իրականում իմացաք, որ վիրավորվել են։
Դե շատ դժվար օրեր էր։ Ամեն ժամը ոնց որ զանգի ենք սպասում իրանք էլ չէին կարող ամ զանգեին։ Շատ դժվար էր, այնոր աղոթքով ենք մենակ ապրել։ Հույսում եմ նաև որ երեք անպայման առողջ են գալու։ Վիրավորման մասին երբ իմացաք։ Կոնկրետ ես 11-ին եմ իմացել, ամսի 11-ին։ Բայց ամուսինս շուտ է իմացել, ինքը գնաց երեխեքին դիմավորելու, բայց ինձ չէր ասել, ինքը ասել էր, որ գործողմանն է գնում իր գործերով։ Սպասել եմ, որ Վահեն կոմայից դուրս գա, իրան լավ զգա, նոր են ինձ ասել։ Մինչև այդ չեմ իմացել։ Հասկացա։ Այս դեպքում ձեզ ուզում եմ ուշ համբերություն, հա, շնորհակալություն հայտնել, որովհետև ձեր որդիների միջոցով այս պահին թեկուզ ես նկամներ նտարայ ունենում, ապրում ենք ավելի հանգիստ իրավիճակում, չնայած պատերազմը չավարտվեց այնպես, ինչպես բոլորս կուզեինք, հա, բայց անկախ ամենից, հա, այս պահին խաղաղություն է, ու հուսով եմ, որ այդ խաղաղությունը կլինի հարատև, և ձեր որդիների տարիքի տղաները, երբ որ պետք է իրաց կյանքի լավագույն տարիները վայելեն, շրջագայեն, բացահայտեն աշխարհը, հա, կրթվեն, պետք է իրականում այդ տարիքի տղաները հենց դրանով էլ զբաղվեն, ոչ թե ուղղակի տեսնեն այն դառը օրերը պատերազմի, որոնք ականատես են եղել ձեր տղաները։ Հիմա հոգեբանական ինչ որ իրավիճակը ո՞նց է ձեր մոտ տղաներ, կուզեմ հասկանամ, հա, որովհետև շատ զինվորներ ասում են, որ ունեն հոգեբանների խնդիր, որ իրենց հետ շփվեն, անկախ ամեն ինչից, դա այդ երևույթ էր, որը ամեն օր չենք տեսնում, ամեն օր չենք տեսնում դիակներ, արյուն, այդ պատերազմի դաժանությունը, ո՞նց է կիրականում այդ ստրեսային ետապը հաղթահարում, արդյոք համապատասխան մասնագետները օգնում են ձեզ այդ հարցում։ Ինձ է իրենք իրենց օգնությունը հայտնել են, դիմել են, ասել են ինչով կարանք օգնենք, բայց հենց առաջորդանց է հոգեբանի կամ ինչ-որ տոնց օգնություն պետք չէ եկել, որովհետև նորմալ է, ճիշտ է, էլի մտքերով ենք էլ էլի սենց հիշողություններ, բան, բայց դա հոգեբանական ոչ մի վիճակի չի ազդը։ Պրոստո զուտ կարողա ավելի շատ արդեն մտավախություն չհամարենք, բայց պրոստա այն, որ մեջներս սենց կա էլի մտքերով հարխի, սենց դեպքերը տեսանք, բան է լավ այն, որ բայց ընդհանուր առմամբ ինչ-որ խնդիրներ չի առաջացել, որովհետև ես ինձ վրա էլ առաջորդած կոմայից դուրս գալուց հետո զգացել եմ, որ ասենք նույն մարդն եմ, պրոստա ինչ-որ բան պակաս, մի բան ավել։ Իսկ ինչպես տարարեն լուրը, երբ որ իմացար, որ ոտքը դեռ չկա։ Ես ունենցա, ոչ թե իմացա, ես արդեն գիտեի, որ պիտի չլինեմ, որտեղ վիրավորման վաղ ես արդեն զգացել եմ, որ չկա, ինքը էլ էլ է, բայց ես համարել եմ, որ էլ չկա։ Իսկ հետագա բուժումը ո՞նց է, պետք պրոթեզավորումը պետք արվի, դա Հայաստանում է տեղ ունենալու, որովհետև շատ շատ մարդիկ են նաև արձագանքում տեսանյութը, հա, ովքեր ցանկություն են առաջարկում զինվորներին տեղափոխել ինչ-որ արտերկրի բուժվելու, վերականգնող ուղղական գործողություններ, կցանկանամ հասկանամ, հա, դուք ուսումնասիրել եք, իրականում գիտեք բուժումը ո՞նց է ստացվում, պատմեք։ Երկու տարբերակներ կա, դուս են տանում, դուսն են բուժումներն անում, կամ պրոթեզավորումը հասնում է իր գալու վաղտը, արդեն պրոթեզավորման տանում են, դուրս են անում, բայց ասենք մեր առողջական խնդիրներով, որ զբաղվում են, իրանք բերում են, իրանք են բերելու, ստեր են անելու, դրսից Գերմանիայից, թե որտեղից պիտի գա այդ ապրանքները, իրանք ասենք պետությունն է դամաչանում, էլ կարիք չկա դուրս անելու, էլի ինձ երբ կլինի դա, պիտի մի քիչ էլի ժամանակի խնդիրը արդեն օրգանիզմից է կախված, կախված է վիճակից արդեն, մարտին կլինի կամ ապրիլին կլինի, մաքսիմումով մայիսին։ Ամեն դեպքում քեզ դուք տեսնեք նորից նորմալ քայլելիս։ Լինելու այն, որ տարբերություն չեմ ես գալու։ Այլ ընդրանք էլ չունենք։ Ես սկզբից էլ այն չի, որ դուխս գցել եմ, որտեղ հիմա այն վիճակն է զարգացել է տեխնոլոգիան, որ ասենք այնց են անում, ասենք ոչ մի բան չի զգացվում։ Ես ձեզ նոր հպարտ եմ, իրականում հպարտ եմ նաև, որ առիթ հանգ ձեռնվել ձեզ ճանաչել, ձեզ հետ շփվել, ձեր պատմության ծանոթանալ, ու ուզում եմ տեղեկացնել, որ շատ-շատ մարդիկ, ովքեր ապրում են Հայաստանում կամ Հայաստանից դուրս, իրենց փոքրիկ նվերներն են ուղարկում զինվորներին, ինչ-որ մի չափ փորձելով ուղղակի զինվորներին ժպիտ պարգևել, ու ինչ-որ մի ձև զինվորին ուրախ պահ պարգևել, հա, բնականաբար դա այն նվերը չի, որին արժան են զինվորները, բայց իրականում մենք ունենք հովանավոր, ով գիտեր, որ ես այսօր գալու եմ այստեղ երկու եղբայրների հետ հանդիպելու, և
փորձել այդ փոքրիկ դրամական նվերը ուղարկի ձեզ, ուղարկի, որ դրանով գոնե ինչ-որ մի հատ փոքրիկ հարց լուծեք կամ չգիտեմ, հա։ Ընկերներ, երեք ինձ արձագանքել են RH Smoke Shop-ից, Ամերիկայից, հա, և տնօրինությունը Smoke Shop-ի նվերը արել Վահեին և Արմանին, փոքրիկ դրամական նվերներ, տղաներ, ուզում եմ ձեզ փոխանցեմ և իրականում նեղություն եմ ցածում, սա այն նվերը չի, որ դուք արժանի եք իրականում, բայց անկախ ամեն ինչից, հա, հուսով եմ ինչ-որ մի հատ դրական փոփոխություն փոքրիկ գոնե դա կունենա ձեր մոտ, ու ես համոզված եմ, որ մյուս հանդիպման ժամանակ ես տեսնել եմ ավելի լավ, թե հոգեբանական տարբերակով ձեզ և թե առողջական տարբերակով, և երբ որ հիշում եք թե կուստ պատերազմի դժոխային օրերը, ուղղակի ժպտացեք, անցեք առաջ և հիշեք, որ դուք հերոսներ եք և ամբողջ հայազգը պարտանում է ձեզնով, ձեր նման քաջարի զինվորներով, որոնց մենք պարտական ենք կյանքով, ովքեր չմտածեցին շատերը վարքյան անգամ ու կյանք նվիրեցին այդ ամեն ինչի համար, հա, ովքեր մամնական վնասվածքներ արեցին, ունեցան ու չգիտեմ, որոնց կյանքը էլ առաջան միգուցե վեր չի լինի, դե համար մենք ձեզ պարտական ենք, շնորհակալ ենք, ու ուզում եմ երկուսը տեղ ուղղակի մի հատ գրկեմ, եթե հնարավոր է, շնորհակալ եմ շատ։ Մենք Քալանթարյանների ընտանիքում ենք, Վահեին և Արմանի եղբայրներին փորձեցինք մեր հերոս տղերքը խորագրի շրջանակներում ներկայացնել, իսկ բոլոր մարդիկ, ովքեր կցանկանան ինչ-որ նվերներ կամ դրամական օգնություն ցուցաբերել տղաների ընտանիքին, խնդրում եմ ինձ գրեք Instagram-ով, որովհետև հարգելի պատճառներով ես չեմ կարող ելեմ ասում զինվորների կոնտակտները տրամադրել տեսանթի վրա, որովհետև զինվորները կան այս տարբերակով խոցելի լինեն, գրեք ինձ Instagram-ով և ես կտրամադրեմ արդեն ծնողների կոնտակտները կամ հենց տղաների կոնտակտները և կապ կհաստատեք անմիջապես, և անձամբ ձեր օգնությունը կցուցաբերեք տղաներին, կլինի դա առողջական առումով ինչ-որ օգնություն, հա, կամ դրամական կամ ուղղակի հոգեբանական զրույց, լայքեք տեսանթը, որպեսզի մեր հերոս տղաների մասին հնարավորինս շատ մարդ տեսնի, նա պատմությանը ծանոթանա, նրանց ճանաչի, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր ալիքին, ձեզ հետ արգամուսյաններ, կհանդիպենք հաջորդ հարմարիթի դեպքում բացահայտելու մեր հերթական հերոսին։ Էսի ժամանակը ուրա 2 ամսով ադրած, 2 ամիս հետո փոխելու են արդեն հիմնականը դնեն, դրա համար ոնց հասկացա, դրսից նաև բժիշկներ են գալու, որ նմանատիպ գործողություն են կատարեն, հա, կարա դրսից գա, կարա ստեի բժիշկներ դնեն, բայց լրիվ դրսի ապրանքներ են, հա, դրսից գալիս ադուկտորներին օգնելու համար, հասկացա, իսկ քո ոտքից շատ կարաստանա արդեն մշտական տարբերակ, չեմ կարծում, դե դա արդեն օրգանիզմից է գալի, ամեն վիճակից էլ է գալի, կարա բարդ վիճակը լինի, զգացվի, բայց իմ ձևը այնպես է, որ նորմալ է, վիրավորման ձևը այնպես է, որ շատ չի զգացվելու, որովհետև ինքը ոտքի կեսը համարյակ է, քայլ գցելուց ոտքի կեսը դու ես գցում, նա չի, որ սաղ պրոտեզն է, պրոստե ժամանակավորը մի քիչ չորա, մի քիչ մի օրտվի բան է սարքեր, ինքնը մեծ է ծանրությունը, իսկ հիմնականը թեթև կիլո էլ չի հասնում։